Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածյան վճարակցիան կավարտվի։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ Premium, Շանթ Serial, Շանթ Music, Շանթ News. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Մարտաղը ներձեզ անայտ Կիրակոսյանը եւ Սեգե Դավինյանը բարեձեզ։ Բարելույս աշխարհի ամենահավատարիմ հեռուստատիտողին մեծ սիրով ուրախությամբ դրական էներգիայով լցված ես եւ Սերգեյ ուզում ենք առաջիկա երկու ժամ անցկացնել ձեզ հետ։ Հույս ունենանք դուք էլ։ Դուք էլ եք ուզում, այո, հույս ունենանք, որովհետեւ մենք ձեզ շատ ենք սիրում եւ կախված ենք լովին միմյանց ձեր ժպիտներից եւ ձեր լավ դրամատրությունից։ Մենք էլ ամեն ինչ կանենք, որ ձեր ամուսինը էլ ավելի լավանա բարձրանա։ Իսկ իսկապես հարուստ են նրանք, ովքեր վաստակում են հարևանների ենթադրածի չափ, միշտ հարևանների ենթադրածի, ես իշխան փող ունեմ։ Երանի լիներ այնպես, ինչպես դուք մտածում եք, սելի հարևանները։ Այսօր դեկտեմբերի 12-ն է, օրը 4-ի, ըստ ամերիկյան հեղինակավոր Time ամսագրի, Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն ու Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը կարող են արժանանալ տարվա մարտ կոչմանը։ Եթե տարվա մարտ են արժանանալ, դա չի նշանակում, որ տարվա լավ մարտ, ուղղակի մարտ։ Այսինքն մասի շատ է խոսել։ Ստերևույթ ինչ է, հենց այս տարի է, որ ուզում են ասեն, որ ինք իրանք մարտ են։ Էլ մնացածը մենք բարձ չի ասենք, մարտ են, թե չէ, բայց այս տարի հաստատ մարտ։ Այսինքն բիտանասիկի գիտականները եզրակացություն են արել, որ նրանք մարդ են, նրանք էլ են մարդ, այո։ Ինչպես փոխանցում է MBC հեռուստալիքը, տարվա մարդ է կոչման հավակնողների ցուցակում պարբերական ընդգրկվել է նաև Մեծ Բրիտանիա արքայազն, Հարի կնոջը ամերիկյան դերասանուհի Մեգան Մարկլին։ Դες էս մի քիչ հակասեց մերեն մարդ ասացի։ Հա, էլ մի, բայց դրանք չի գիտենք առանձնապես, իսկ գիտենք հաստատ, հաստատ տարվա մարդ են։ Ռուսաստանում բժիշկներին, ուսուցիչներին եւ պետական ծառայողներին կարգելվի ծաղիկներից եւ գրենական պիտուկներից բացի ցանկացած այլ նվեր ընդունել։ Ահա, հակակոռուպցիոն բաներ։ Հակակոռուպցիոն չափորոշիչների ընդլայնման ուղված նոր օրինագծի համաձայն այդ նվերների ընդհանուր արժեքը չպետք է գերազանցի 3000 ռուբլին։ Հենց գերազանցեց, ուրեմն կաշարքի։ Ուրեմն կաշարքի, հա։ Հետո այդ գրիչ կարող ոսկուց լինի։ Բա, իսկ օրենքը խախտողները կպատժվեն համաձայն աշխատանքային օրենց գրքի։ Մեռնեմ օրենքին, մեռնեմ, հա։ Քուին խմբի Բոհեմյան Ռապսոդիա երգը դարձել է սթրիմինգ ծառայություններում 20-րդ դարի ամենաշատ լսված երգը։ Չեն կարող չհամաձայնվել այդ փաստի հետ, որովհետև գոնե այն շաբաթը, շաբաթ չէ, գոնե մի անգամ մենք չլսենք դա, չէ՞։ Դա հրաշք է ինձ համար այդ ստեղծագործը։ Universal Music Group Media Holding-ի վարկածով այն լսել են ավելի քան 1.5 միլիարդ անգամ։ Բոհեմական Ռապսոդիան հեղինակել է բրիտանական խմբի ղեկավար Ֆրեդի Մերկուրին 1975 թվականին։ Երգն աչքի է ընկնում անսովոր երաժշտական ձևով եւ 4 տարբեր ոճերով, իսկապես ակապելա, բալադ, օպերա, ռոք, որոնք սահուն կերպով միահյուսվում ու երգն անկրկնելի են դարձնում։ Մամամիա, մամամիա։ Երաժշտական ստեղծագործությունը 3 անգամ ընդգրկվել է Billboard-ի վարկածով Hot 100-ից, ցակ 1975 թվականին, 1992 թվականին եւ արդեն 2018 թվականին։ Մենք առաջարկում ենք ձեզ։ Մենք առաջարկում ենք ավելացնել ամենաշատ լսված երգի վիճակագրությունն ու եւս մեկ անգամ միասին վայելել։ Եվս մեկ անգամ առաջարկում ենք Բոհեմյան Ռապսոդիան լսենք, այո։ Մեկ ու կես միլիարդին գումարվեց եւս մեկ տասնյակ դիտում, քանի որ մեզ հետ մեր սիրելի հեռուստատիտողը դիտեց եւս մեկ անգամ այս հրաշք։ Կարծեմ դեռ ավելի կավելանա ու կավելանա եւ այս այն երկերից է, որ երևի թե ամեն օր կարելի է լսել եւ չի օգնի։ Եվ ժամանակ չի ճանաչում։ Ես մեքենայի մեջ ունեմ, չեմ դիտում, ես թե չէ։ Ոչ ժամանակ, ոչ դար չի ճանաչում։ Ես ունեմ ամեն ինչ, Սերգեյ ջան։
Հայաստանը մեկնարկել է էլեկտրաինքնագնացների վարձակալության ծառայությունը։ Վճարելով ամեն մի ռոպեի համար 35 դրամ, կարելի է օգտվել այդ յուրատեսակ տրանսպորտային միջոցից։ Կայանելու անհրաժեշտության դեպքում կարելի է օգտվել քաղաքի հեծանվականների տեղիներից, թե պետական և թե մասնավոր։ Ես տեսել եմ, այդ սամակարտների նման բան է, չէ՞, ինչ որ, բայց դա միայն ցավոք միայն կենտրոնում, մեր քաղաքի ռելեֆը այնպեսին է, որ չես կարա վերցես բարձրանաս կոմիտաս գաս։ Հույս ունենանք, որ չէ, եթե կամած եթե որ ուժեղանան դրան կարող ես։ Գաղտնիք չէ, որ եթե ուզում եք կրճատել առողջական խնդիրները, պետք է ավելացնեք ֆիզիկական ակտիվությունը։ Այո, այո, ֆիզիկական ակտիվ, կյանքը ակտիվացնում է սրտանոթային համակարգի աշխատանքը, այսպես ասած, ուղեն է լուսում առնով եւ դառնում եք խելոք։ Բայց որոշ հետազոտողներ կարևորում են առողջության այլ նախապայմաններ եւս։ Օրինակ, կա տեսակետ, որ ճնշման խնդիրներ ունենում են հպարտ ու սնահավատ մարդիկ։ Ժլատությունը բերում է սրտի հիվանդությունների, իսկ անդադար դժգոհությունը հանգեցնում է միգրենի, այնպես որ ժլատ մի եղեք։ Հպարտ քաղաքացիներ, հպարտանալուց առաջ մի փոքր մտածեք ձեր սրտանոթային ճնշման մասին։ Խաբեբաների մոտ առավել հաճախ է երակների վարիկոզ լայնացում առաջանում։ Դա էլ մասնագետները բացատրում են նրանով, որ ստորին վերջույթների արյան շրջանառությունը խախտում է մշտական ռիսկից ու լարվածությունից։ Պետք է զգույշ լինել մի խոսքով, էլի հասկանալ, եթե դու խաբեբայ ես, հնարավոր է վարիկոս։ Ամեն վարկյան պետք է համտածես, եթե հաստատելի բրիտանական մասնագետներին ասում եմ ամեն ինչի մասին։ Երկերեսությունը հանգեցնում է նյութափոխանակության խանգարումների, շաքարային դիաբետի, ենթաստամոքսային գեղձի հիվանդությունների, մի երեսք ունենալու։ Մարդ եղեք, մարդ եղեք, առողջ կապրեք, վայ։ Այո, այժմ առաջարկում ենք կարճատև դադար, իսկ դուք որոշեք ինչ հիվանդություններ ունեք եւ ինչից են դրանք առաջանում։ Այո, առաջարկում ենք կարճատև դադար, առաջարկում ենք չենք ստիպում կռիվ մի արեք, գնացինք։ Վերադարձանք եւ ունենք շատ հետաքրքիր հյուրեր այսօր տաղավարում։ Ահա, արդեն ստեմ բա չեմ ասում ովա։ Դեկտեմբերի 14-ին ժամը 19:00-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա համերգ նվիրված կոմպոզիտոր Նարինե Զարիֆյանի ստեղծագործական գործնեության 40-ամյակին։ Այսօրվա մեր հյուրերն են հենց ինքը կոմպոզիտոր Նարինե Զարիֆյանը, բարև ձեզ, շատ ուրախ ենք, որ մեր տաղավարում եք, Տիկին Զարիֆյան։ Մերսի շատ։ Եվ բոլորի կողմից սիրված, ճանաչված մարտով կարծես թե ներկայանալու կարիք չունի ներկայացնելու, բայց նշեմ, Ռուբեն Հախվերդյան, նա ասաց առանց կոչումի, Ռուբեն Հախվերդյան։ Ես այն կոչում ենա, ընդհանրապես բոլորի կողմից չեմ սիրված։ Բոլորի կողմից չեմ սիրված։ Որոշ կա, որոնք այո։ Մենք այդ ոչ բոլորի կողմից սիրված, ոչ բոլորի կողմից, այսպես լավ է։ Փառք Աստծո։ Նորից եք սկսում, բարև ձեզ, ոչ բոլորի կողմից սիրված Ռուբեն Հախվերդյան այսօր մեր հյուրը։ Ուրախ ենք, որ մեր տաղավարում ենք եւ ունենք լավ նորություն հայտնելու, հա, 40 տարի գործունեություն։ Այո։ Կցանկանայինք իմանալ այս տարիների ընթացքում, հա, այդ կուտակածն է լինելու եւ ինչ կապ ունի Ռուբեն Հախվերդյանն այս ամենի հետ։ Դե իհարկե կուտակած անպայման լինելու է, իսկ Ռուբեն Հախվերդյանը անմիջական կապ ունի, որտեղ Ռուբեն Հախվերդյանի հետ մենք մոտավորապես արդեն 15 տարուց ավելին աշխատում ենք միասին։ Ես մեծ սիրով գործիքավորում եմ իր ստեղծագործությունները եւ այս համերգին դուք ունկնդիրը կլսի արդեն Ռուբեն Հախվերդյանին սիմֆոնիկ նվագախմբի նվագակցությամբ, որը որ շատ հետաքրքիր է։ Ինքը չի պատկերացնում երևի ինչպես կլինի, բայց շատ լավ ալինելու, շատ լավ ալինելու, արդեն ունենք նման փորձ։ Հանձնվել է ձեզ արդեն։ Այո, նման փորձ ունենք, կամերային հետ ելույթ ունեցելա, բայց այժմ պետք է ավելի մեծացնենք մասշտաբները սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Շատ հետաքրքիր կլինի։ Ճիշտ ասած, կամերային պատկերացնում ենք, շատ ենք լսել, բայց սիմֆոնիկը իսկապես շատ հետաքրքիր կլինի, ասենք, ինչ կստացվի։ Աննախադեպ է, կարելի ասել։ Այո։ Պարոն Հախվերդյան, դուք ինչպես եք վերաբերվում այն հարցին, երբ ձեր երկերի հետ այսպես խաղեր են խաղում, գործիքավորում են, փոխում են, ինչպես ուզում ներկայացնում են։ Հո բոլորը հետ չեմ վազելու բռնեմ ձեռները, բայց ինչ վերաբերման Արինեին, մենք արդեն քանի տարի է երևի 15-20 երևի ավելի շուտ 20 բան ունենք, փորձառություն ունենք իրար հետ եւ արդեն կես խոսքից հասկանում ենք ինչ ենք, չնայած ես նոտա չգիտեմ, իբրտե հարմարա չգիտեմ, բայց Նարինեն մի տեսակ հասկանում ենք իրար եւ կարծում եմ լավագույն գործիքավորողն է առ այսօր։
Եվ շատ պարտական եմ իրանեն իմաստով, շատ բաներ էլ հասկացա երաժշտության մասին, ինչ բանա երաժշտությունը, եւ այնուհետեւ մեկ-մեկ հաղթում եմ բաներ եմ ուզում իմանալ, չմոռանամ ասել, որ նա Ավետ Տերտերյանի աշակերտուհին է, եւ երբեմն Իսկ ավետ Տերտերյանի մասին, իմ սիրած կոմպոզիտորն է, ես շատ եմ սիրում նրա գործերը, նեց որ ես գործերը որ նվագում ենք, եւ իմ երկերը նույնիսկ ես չեմ զգում, թե որտեղ է սկսվում նարինը, որտեղ եմ ես վերջանում, կամ որտեղ եմ ես սկսում ինքը որտեղ է վերջանում, այդքան միաձուլ, միաձույլ. Շատ բարի, այդ 20 տարի միասին համագործակցություն, հետաքրքիր է, կոնֆլիկտներ եղել են կամ անհամաձայնություններ, թե այդպես հնարավոր չի, պարոն Ախվերդյանի կողմից չունենա։ Մեզ մոտ չի եղել կոնֆլիկտ։ Ուրեմն միշտ հանձնում եք։ Ես չեմ հանձնում, ես էլ տենց։ Բայց պարոն Ախվերդյան, դուք այնքան էլ հեշտ մարդ չեք, չէ՞։ Ահա, երևույթ է։ Ես նրա հետ ես շատ զգուշ տակտով եմ բանանում, որտեղ որևէ հիմարություն է դուստան երաժշտան առումով, նու որպես իսկական կպատճի։ Մենք շտկի, չէ, շտկի, ասի որ սա սենցաս, ասենցաս, ասենցա եւ այլն։ Ես ոսկով որպես իսկական տղամարդ միշտ վախենում եք կնոջից, ասում եք լավ, քո ասած, դա նորմալ է։ Չէ, չէ, այդպես չէ։ Այդի կնգանից են տես վախենում։ Իսկ կնոջից ասենք որ ում եմ ես համագործակցում եմ։ Ես չեմ վախենում, ես ուղղակի անընդհատ նրանից կլանում եմ բաներ, որ ես չգիտեմ։ Ես սիրում եմ ընկերություն անել մարդկանց հետ, որոնք ինձից ավելի խելացի են։ Եվ հիմա այն մարդը, որ Իրակողքին հիմարներ իրա բանան հավաքում։ Մենք այդ տարիների փորձառություն ունենք, պրեզիդենտները ում էին դնում նախարար։ Իրանցից ավելի ցածր մարդիկ եւ ստացվում էր մի ահավոր պատկեր։ Ես սիրում եմ, որ ինձ այդ աշխատողը մի աստիճան ինձ բարձր լինի, որպեսզի ես սովորելու բան ունենամ։ Աճելու տեղ։ Թե հա, դա հաշվենակատություն է իմ կարծիքով։ Բայց ես էլ եմ քեզ այդ շատ մասով։ Մարդիկ կարող հաշվենակատությունը խառնեն, բանի վաշխառությունը։ Չէ, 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 հաշվենակատությունը խառնեն ինչ որ օկուտի հետ։ Չէ, օկուտի հետ չէ, բանի կոմպլիմենտի հետ, իբրտե։ Ռեսի կոմպլիմենտն է, շահատիտական ինչ որ, հա։ Չէ, չէ, ես ունեմ սովորելու բաներ եւ մարդը ասում է, ինչքան էլ մեծանում, մեկը սովորելու բան ունի։ Համաձայն է։ Այն մարդիկ, ովքեր մեծամիտ են, նրանք իրանք չեն առասարակ մշակույթ, արվեստով զբաղվել։ Մենք արդեն քանի հոգի մենք գիտենք դերասանների ցեղը։ Լիկա, լիկա, այնքան ինքնասիրահարված են, որ միջներ նույնիսկ Կոնստանտին Ստանիսլավսկին ասել է, սիրիր արվեստը քո մեջ, ոչ թե քեզ արվեստի մեջ։ Արվեստ, այո։ Ես կարող եմ օրինակներ բերել, բայց կարծում եմ նրանք կտխրեն առավոտ գիշերով, եթե իրենց։ Հա, ինձ թվում է չտխրացնենք առավոտ, հատկապես որ դες սիրողները այնքան էլ նշեցիք շատ չեն, չէ՞։ Բայց ունենք մի կին, որ հաստատ է շատ է սիրում։ Այո, եւ մենք այն բանակից ենք, որ դες սիրում ենք։ Ես ձեր երկերի վրա եմ մեծացել, մեծանում եմ շատ։ Ես իմ երկերը սիրում եմ։ Այո, ձեր երկերը սիրում եմ, բայց եթե դուք չլինեք, ձեր երկերը չեն լինի։ Ճշտում ունենք։ Մի հատ աղջիկ է գողի եթերեր, ասեց, մենք ձեզ շատ ենք սիրում, ասի, գուցե իմ երկերը, որտեղ ինձ սիրել մի քիչ ավելի կենդանասիրության հետ կապվում է, էլի։ Անաստամոլության հետ կասի։ Լավ, սիրում ենք ձեր երկերը, բայց առանց ձեզ ձեր երկերը չեն լինի, դրանք պաշար հետևանքային կապվումի խոսքով։ Ես էտ աղջկան ասի, որ ինձ պետ չի սիրել, ասեց, չէ, ձեզ էլ ենք սիրում, ասի, գիտեք ինչ, ես չեմ ուզում, որ ինձ սիրեն, որովհետև գիտեմ սիրելուց հետո մարդուն ինչ են անում, շատ անհարմար պաուզա տվեց, ով ինչ հասկացավ չգիտեմ, բայց ես… Դուք միշտ ասել եք, որ երբեք կապ չունեք ձեր երկերի հետ, դե ես եմ, երկը ինչ-որ մի տեղից գալիս, հլա վերջապես որտեղից է գալիս այդ երկը, դա տարիքի հետ է եկել, չէ, չէ, միշտ, միշ Մեկ ինչ-որ բարեր ահուշում, ես տեսել եմ նույնիսկ, թե ոնց է ձեռքս, ինքը գրում, ուղեղը չի թելադրում իրան, ձեռքը ինչ-որ սկսում է գրել բարեր, բարեր դառնում են նախադասություն, նախադասությունը մտնում է ռիթմի մեջ, ռիթմն ու երաժշտությունը միասին բարեր ետ է դրում։ Ես ատենց սկսում եմ վախենալ։ Չէ, լուրջ բան եմ ասում։ Դա իրոք այդպես է, այո։ Սպիրիտը Քյանսի է նման, էլ ինչ որ տես։
Շատ լավ։ Լավ, եթե վերադառնանք համերգին, բացի ձեր համագործակցության ընթացքում ստեղծված ծնված երգերից, այլ ինչ անակնկալներ է սպասում։ Շատ հայտնի եւ սիրված երաժիշտներ են մասնակցելու համերգին։ Պետք է նշեմ անպայման Հակոբ Ջաղասպանյանին, կիտարահար, որը կնվագի 3 ստեղծագործություն։ Որն էլ միշտ մեծ այդ համագործակցելա 0-100 տարեկան երեխաները ինքը մեծ ոմա ունի դրված այդ մանկական երեխաներին։ Շատ փայլուն երաժիշտ է։ Սոնա Շարգելդյանը, որը կերկի վոկալիզը, որ ես գրել եմ եւ նվիրել եմ իրեն։ Բացի դրանից Քամանջյան։ Դու նվիրել ես իրան։ Համար է, այլ այսինքն դա ստացվում։ Դե տենց իր համար ես գրել։ Իր համար եմ գրել, այո, իր համար եմ գրել եւ ինքը գերազանց կատարում է այդ ստեղծագործությունը։ Հակոբ Խալացյանը, Քամանչահար, Նունե Դանելյանը, Քանունահարուհի, նաեւ հրավիրել եմ Բելարուսիայից շատ լավ երգչուհի, նոր անուն է Գոհար Հակոբյանին, որը նույնպես կներկայացնի իմ ստեղծագործությունը պրեմիերա լինելու։ Այսինքն նոր երգեր էլ են սպասվում։ Հա, միայն երգեր չեն, ստեղծագործություններ էլ կան։ Եվ իհարկե Սիրանուշ Գասպարանին եմ ուզում ներկայացնեմ, որ փայլուն երգչուհի է։ Այսինքն նոր անուններ կան, հա, ինչու՞։ Չէ, Սիրանուշը նոր չի, ինքը օպերայի։ Այսինքն դուք ներկայացնեմ դրա համար ասեցի։ Այո, հա։ Սիրանուշը բավականին հայտնի երգչուհի է, օպերային երգչուհի է։ Եվ իհարկե նվագախմբից շատ մենակատարներ կլինեն, բավական հետաքրքիր ծրագիր է։ Շատ բարի, որպես ստեղծագործող ձեզ համար այսօր ինչն է բարդ ասպարեզում, կամ բարդություններ, թե ոչ։ Ճիշտն ասած ինձ համար այդ բարդություն չկան, ես կարող եմ ասել, որ շատ երջանիկ կոմպոզիտոր եմ։ Ես ընդամենը մի բան կարող եմ ասել, իր փոխարեն, որ ինքը չի կարող դեռ բան ասել։ Ես կուզենայի, որ նա ավելի լավ գնահատվեր, բարիս բուն և փոխաբերական իմաստով, որտեղ նա կարծում եմ, որ լուրջ երևույթ է երաժշտության մեջ։ Իսկ գնահատելն է, գիտեք, ովքեր են գնահատողները։ Դե սովետից մինչև հիմա ինձ համար ոչինչ չի փոխվել։ Հա, հանդիսատեսը գնահատել է, մնացածը մարդիկ են 4 գլուխներ, արդեն 5 մտած, այլը որոնք պետք է ասեն, ասենք այս 0-ից 100 տարեկան այդ մանկական սիդին որալի, որ բոլոր երեխաները այդ երգերը երգում են, ոչ մի անգամ ես որևէ թերթում կամ որևէ սայթ են ասում, ինչ են ասում։ Լուրջ վերլուծական բան կարդացի։ Միջներ ասենք ժողովրդական կամ վաստակավոր ստանում են մարդիկ, որոնք ասենք կոնկրետ թուրքերը թուրքաբարո երկեր են երկում, թուրքական ինչ-որ, այսինքն այնպիսի մի բորդել է, այսինքն շունը տիրոջ չի ճանաչում մշակույթի մեջ և մասնավորապես երաժշտության մեջ, որ չես հասկանում ով է իսկապես ժողովրդի սերը վայելում և ով չէ։ Ես կարծում եմ մենք ոչ թե գնահատելու կարիք ունենք միայն, այլ նաև այն մասնագետների, ովքեր վելուծելու, վելուծաբանների, կրիտիկների և քննադատների և երաժշտագետների։ Կրիտիկների ունենք, լիքը հետո։ Լիքն են, հա։ Բայց համաձայնեք, որ միևնույն է, եթե նայենք ձեր ստեղծագործությունը և ձեր առած աշխատանքը, առանց այդ կրիտիկների և երաժշտագետների է միևնույն է գնահատվել է ժողովրդի կողմից և սիրվել։ Բոլորը գիտեն 0-100 տարեկան սիդին և բոլորը լսում են և բոլոր երեխաները այդ։ 7 հատ մանկապարտեզ կանչել եմ, որ երեխեքին ցույց տան, որ այս ձյաձյանը։ Եվ որևէ բացասական բան չի հնչել, դա արդեն իսկ գնահատական։ Մենք շատ երկար աշխատեցինք, ձեզ ասեմ, քանի տարի աշխատեցինք դեռ։ Մոտ մի 4։ 4 տարի աշխատեցինք։ 4 տարի աշխատանք։ 4 տարի աշխատանք եւ հրաշալի։ Եվ ամեն մի միլիմետր, ամեն մի նոտան իր կշիռը ունի եւ իր իմաստը ունի։ Հիմա մեր ձայնագրող ռեժիսորը նորից է միքսինգի ենթարկում, նոր հնչողություն է ուզում ստանա։ Նույն այդ կանալներով, որ գրված է ամեն մի գործիք եւ իմ ձայնը եւ այլն եւ այլն, ինքը նորովի է ուզում ներկայացնել և կարծում եմ, որ փետրվարի մեջ մենք կունենանք էլի 0-100 տարեկանը, բայց ընդեղ կլինի և DVD-ին, և CD-ին, որտեղ մուլտիպլիկացիոններ էլ էի պատվիրել, չէ՞։ Հրաշալի։ 70-ից ավելի $1000 փող գնացել և ապրեն իմ սպոնսորները, որ այդքան օգնեցին, որտեղ վերջո այդ երգերը նաև իրանց երեխաների համար։ Չմոռանամ ասել, որ ինձ միշտ էլ օգնում է Գագիկ Ծառուկյան, այն անգամ շատ-շատ, և Սերժ Սարգսյանն է օգնել, և
Bajdan nra shoknes me ta. Ha, Bajdan nra shoknes, iarke. Ies nra asme vor na ha, ofne, ofne. Sponsor e kangne. Ies misht mi at harts e ints, asenk, manavan zer hartsum huzel. Canaic mi-i vahenum în ceranalus, dar am artic vocea razna pe bait, dar am stagit mi-i vahenum, am iura să închet, m-am avut ieri kirkahana, a ajut vreau să merg zera, vereviț, asumem bam, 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 Musa, imi. De eu simt vreodată așteptări. Musa nu e profesional așteptări, na. Musa coșvătă. Deci amenorva profesional așteptări, da Musa na. Do amenor, pentru că amen de cum nori în ceomi banc nesco amar, voi te hai. Vorte vcan mai. Asta nume namister, mă gîte numesc ierca darul. Ce, înți mod garsen mec mec, mi fraze îngerum, sulelov, sens, asmen sa încea. Da, sunt inces podcast. Sunt care le-a simfonia Sarkel, cam sunt care le-a camera în niciun curs. Iarche voci. Ești pe scenă, nu zic că ești chiar aset, că nu ce lăsi, ghid na ca închiner, fizicos este inces. În casă ți era sunt, dar barțagui în matematică. Ovachi ceaperi mațina arță. E harmonia nu pe ceaperi mecea, ce? Băi, de ce n-ai luat matematicul de joară, pasele, nu? Ce, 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 meca, ce-a perit masina hoscă este? Este Bachin lăsumes, vorbesc amena varului, n-a că e Bachna. Tu te sumes, vorbesc, este amenin ce mă tați vața, băi, ți-i har, e verevit să tărvați. Este verevit să tărvați cel nevoie, e martul meu, e pohanțelul și în orică. Încă cer că rog pohanțul, dar nu. Ar vezi, stai, e pohanțul, a voște, e naroh. Բարի ախվերդյան, մինչ Տիկին Զարիֆյանի հետ համագործակցություն եղել են դեպքեր, երբ էլի ուզեցել են ձեր երկերը գործի կամարել, բայց թույլ չեք տվել կամ դեմ եք եղել։ Արել են, շատ վատ։ Ես մինչև Նարինեին գտնելը կամ ինքը ինձ գտնելը, տենց ահագին ժամանակ անցավ, հետո ինքը Հակոբ Ջաղացպանյանի ընկերուհին էր, ես էլ ընկերն էի։ Ընկերները Ի վերջո ինչ որ բան ստացվեց։ Դե պետք է հանդիպենք, ի վեր ուստ երևի տրված էր, որ պետք է հանդիպենք եւ համագործակցենք։ Շատ կարեւոր է դա։ Չէ, հետո ես ուզում եմ ասել, որ թե ես ասենք նոտա բան, այս բան չգիտեմ, բայց երկուսը դասական երաժշտության հիմք ունենք։ Անպայման։ Ես որովհետեւ հայրս 3 ժամ ինձ ստիպում էր Մոցարտ լսել կամ Բախ լսել եւ ես դասական երաժշտության վրա։ Ազգեսունը գործել է պաստա։ Հա, անպայման, ինչ ես խոսում։ Ինչ ես խոսում։ Հետո Beatles, որը նույնպես էլի հենված է դասական երաժշտության վրա։ Դա առանց դասական երաժշտության դու զրո ես, ոչ իման ես։ Բայց ձեր ցեղում չկան, չէ՞, երաժիշներ։ Եղել է իմ պապի, պապը շատ հայտնի Լուսանա եղել։ Լուսանա։ Բա այդ էլի գենով է։ Տիկին Զարիֆյան, եթե ձեզ այսօր հնարավորություն տվեր արվեստի երաժշտության ճյուղերից որևէ մեկ արգելեիք, կամ փոխեիք, կամ կոտրեիք, ինչ կանեիք։ Ինչ կանեիք, ինչը կվերացնեիք, ինչ այսօր ձեզ չի գոհացնում մեր երաժշտական աշխարհում։ Հա, ինձ ընդհանրապես չի գոհացնում մեր pop կուլտուրան, որը որ շատ ցածր մակարդակի վրա է գտնվում։ Ես դասավանդում եմ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում ու միշտ ուսանողներիս հետ զրուցում եմ այդ թեմաներով։ Եվ իմ ուղորդը այն է, որ ժողովուրդը պետք է գա ձեր հետևից, ոչ թե դուք գնաք ժողովրդի հետևից։ Պարտադիր, դուք պետք է թելադրեք ճաշակ, դուք պետք է ձևավորեք այդ ճաշակը։ Բրավո։ Ես համաձայն եմ, համաձայն եմ, բայց եկեք մի հատ Ես իրողություն պատկերացնենք, դուք ո՞նց եք պատկերացնում հարսանիքին, ասենք, պարեն Ռուբեն Ախվերդյանի, դա կամ մանավան կոմիտասը։ Լիքը հարսանիքն են նվագել, ու շատ նոր են պարում են։ Հրավիրում են, հրավիրում են։ Լիքը։ Պետք է փոխվի, ինչ որ բաներ պետք է փոխվեն։ Չաշխատ են բանը, որ մեր ընկերների հարսանիքներին մենք ձրի ենք գնում, ասենք, իրանց երեխաները, որ ամուսնանում, ձրի գնում նվագում ենք, բայց արդյոք այդ չի։ Այդ գիտնական կինը, որ խոսում էր երաժշտության մասին, ինքը Շատ հետաքրքիր մտքեր էր արտահայտում, սենց որ հեղափոխական մտքեր, որ եթե երեխան փոքր ժամանակվանից դասական երաժշտության վրա է մեծացել, նրանք ավելի խելացի են եւ ավելի լայնախոհ են,
sens în așchiară peștun. Iar ce caro patai vore vei hanțare, asta încât n-a can, fizicoscali, matematicoscali, na dașa ca ierșenet capvat chilni. Uite, încă șad nermit cămețana. Iar patai barci vor înștele șad lav juta care răsăt. Եվ իրան շատ օգնել է իր գիտության մեջ, հենց երաժշտությունը, եթե չլիներ երաժշտությունը, Էյնշտայնը չէր լինի։ Եվ ասեց մի հետաքրքիր բան, որ ես առաջ անգամ էի լսում, որ ասեց շատ տեսաբաններ կան, որ ասում են առաջինը խոսքը չի եղել, այլ եղել է երաժշտությունը, հետո է խոսքի վերածվել։ Ձեն, իհարկե։ Այ իհարկե, այդպես։ Զուտ ֆիզիկապես էլ պարզ է, ասենք։ Հազգանում մոռացա այդ կնա։ Եթե ես չեմ հիշում։ Հետաքրքիր է, խտրական վերաբերմունք զգացել եք որպես կին կոմպոզիտոր ձեր գործնեության ընթացքում։ Երբեք չեմ զգացել, որտեվ ես այն կոմպոզիտորներից եմ, մի քիչ ինքս ինձ գովան, որ ստեղծագործությունը չգրած, արդեն ինձանց վերցնում են կատարման համար։ Եվ երբեք այդպես չի եղել, որ իմ ստեղծագործությունը մնա ինչ-որ երկար, անընդհատ պահանջարկ կա։ Որը կոմպոզիտորը տղամարդ են պատկերացնում։ Դե ճիշտ է, դժվար է տղամարդու աշխատանքը, դա իրոք տղամարդու։ Ինչու՞։ Որովհետև շատ ծանր աշխատանք է, ես կասեմ։ Շատ։ Բավականին ծանր աշխատանք է, նյարդային ծանր աշխատանք։ Գիտեք, հա, մոռացա ասել։ Ես նյարդային ասում նրա մեջ մենակ եմ, որից հետ գոռալով է խոսում։ Ահա։ Ես միշտ նեղվում եմ, ասում մի գոռա իմ վրա, որտեղ ես դսում եմ դու ինչ ես ասում, ասում դե ես մանկավարժ եմ։ Պրոֆեսիոնալ եմ։ Ոնդե աշակերտների վրա գոռում եմ, իմ վրա էլ գոռում։ Չի, չեմ գոռում աշակերտների վրա, ես իրանք որ հասկանալի բան է։ Ռոբիկ, ես բանը, ես гармоնիայի մեջ չի մտնում, հանի այդ բանը ստեյթոր։ Ապա դի չես գոռում։ Ես գոռում։ Մեզ թվում է, թե ձեզ է բարդինելու Ռուբեն Հախվածյանի հետ աշխատել, պարզում է նրան է բավականին բարձր ասետ, դուք օգտվում եք դա փափկասրտությունից։ Դուք խիստ եք եւ ես ուղղակի պրոֆեսիոնալ եմ, այդ խստությունը այդտեղից է գալիս։ Ես սիրում եմ, որ ամեն ինչը իր տեղում է լինում։ Իսկ մանկավարժները ընդհանրապես այդպես են, լավ մանկավարժը միշտ խիստ է եւ միշտ որ արդյունքը հրաշալի է ստացվում։ Տվյալ պահին կոմպոզիտորի մասին է խոսքը։ Դե եթե նայեմ մանկավարժը, ուրեմն այդպես է ինչ ես։ Լավ, եթե ամփոփ ենք, հա, դեկտեմբերի 14-ին ժամը 19:00-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա հրաշալի համերգ Նարինե Զարիֆյանի ստեղծագործական գործնեության 40-ամյակի նվիրված։ Ում կցանկանաք տեսնել որպես հանդիսատես։ Օ, ես բոլորին եմ ցանկանում։ Երիտասարդներն ավելի, թե տարիքային որ խոմը։ Բոլորին ուզում եմ տեսնեմ այդ համերգին, որտեվ բոլորի համար էլ ինչ-որ մի հետաքրքիր նյութ կլինի։ Ձեզ էլ եմ մեծ սիրով հրավիրում։ Մենք սիրով կգանք։ Ոչ թե ուզում ենք, այլ սիրով կգանք, վազելով կգանք լսելու լավ երաժշտություն։ Այսօր եւս մեկ հետեւություն արեցինք, որ մինչ այդ երաժշտական աղբը միացնելու ձեր երեխաներին ավելի լավ է դասական։ Օրը մի 2-3 ժամ գոնե միացեք դուք։ Հաստատ դժվար է, ձեզ էլ է դժվար, կյանքում չեք լսել բան, դե մենակ բաներին, երբ որ ես միշտ ասում եմ, որ պաշտոնյաները մեռնում են, մի քարկա գոնե դասականը միացնում, լսում ես, հա, մենակ այդ ժամանակ ենք լսում, բայց մեկ-մեկ որ առանց դրան լսեք, էլի վելի վատ չի այա։ Գոնե երեխաները լսել տուեք, հա։ Իսկ մեզ մի հիշեցնել այսօր մեր հյուրներ հրաշալի կոմպոզիտոր Նարինե Զարիֆյանը, շնորհակալություն ձեզ զրույցի համար։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Եվ սիրով կգանք ձեր համերգին եւ ձեր գործունեության համար, եւ մեր հյուրներ ոչ բոլորի կողմից սիրված Ռուբեն Հախվերդյանը, բայց մեր կողմից շատ սիրված, խենթանալի ձևով սիրված Ռուբեն Հախվերդյանը, շնորհակալություն ձեզ ձեր զրույցի համար, ձեր երկերի համար։ Ես եմ ամաչեցի դեռ։ Դա մի ամաչեք, ինչեւ դուք ամաչեք, ես կասեմ այս պահին։ Գովազդ է, դուք դեկտեմբերի 14-ին բաց թողեք համերգը 19:00 Արամ Խաչատրյան։ Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Արմ TV-ի հավելվածյան վճարի ակցիան կավարտվի։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Պրեմիում, Շանթ Սերիալ, Շանթ Մյուզիկ, Շանթ Նյուզ։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։
Ruben Հախվերդյանից հետո մեր տաղավարում կարծես գլոբալ տաքացում էր սկսվել։ Այո, այս երկրորդ ձմեռնը ձուն չկա, սենց էլ բան կլինի, այս երեխեքը ձնագնդի չխաղա։ Այո, օթերև թավաններ նշում են, որ եթե չլիներ մթնոլորտում տիրող ջերմոցային էֆեկտը, ապա մեր մոլորակի միջին ջերմաստիճանը կլիներ -15 աստիճան ըստ Ցելսիուսի։ Օթերև թավաններ նշում են, որ մարդկության պատմության մեջ գրանցված ամենաշոկ տարիները եղել են 1998-ից 2007 թվականները, իսկ գիտնականները կանխատեսում են, որ 2100 թվականին ողջ աշխարհում միջին ջերմաստիճանը կայուն կերպով 2.5 աստիճանով բարձր կլինի այսօրվա ցուցանիշից։ Դե տարիներ շարունակ ասում են, բայց 2 աստիճանը ամենայնիպես մենք, ես չգիտեմ, գլոբալ տաքացման հետ կապենք թե ինչ, բայց մեզ մոտ այս երկրորդ ձմեռն է շատ տաք։ Տաք է, այդ երևույթին զուգահեռ մինչև 100-ամյակի վերջը կբարձրանա նաև համաշխարհային օվկիանոսի մակերևույթը 20-ից 60 սանտիմետրով։ Բայց այդ մեզ չի սպառնում մինչև այդ գրացածել ենք արդեն։ Իդեպ գիտնականները վստահեցնում են, որ քաղաքակրթության գիտության զարգացմանը նպաստող եղանակը, ինչպես ցույց է տվել պատմությունը, ցուրտն է, իսկ հարմարավետ ջերմաստիճանի պայմաններում ապրողների թվում գերակշռում են ծույլերը, դե արդեն տաք է, ինչ անելիք ունեն։ Եվ թե ինչ կլինի հետո, կարելի արդեն գուշակել։ Սա ժամանակ սկսում ես մտածել, ինչ անես, որ իսկ ժամանակ ես կարծում կարելի է մենք հասկանալ, թե մեր մոտ վերջապես ինչ եղանակ է այս օրերին։ Այո, միանանք մեր գործընկերուհի Մերիին, բարի Լուիս Մերի։ Բարի Լուիս։ Մերի ջան, բարև։ Բարի Լուիս։ Մերի ջան, տեղումներ լինելու են ոչ թե Անձրևի, այլ Ձյան տեսքով։ Երևանում ոչ։ Երևանում։ Բայց Անձրևի տեսքով լինելու է, իսկ ընդհանուր Հայաստանի Հանրապետության տարածքում լինելու է և Ձյան, և Անձրևի տեսքով տեղումներ։ Շատ բարի, ձուն եք ուզում գնացեք մարզեր։ Այո, գնացեք մարզեր, այ քեզ բան, քա կարևորը։ Լսենք օրվա։ Ասա Մերի ջան, հա։ Հանրապետության տարածքում եղանակն այսօր կպայմանավորվի ցիկլոնի ազդեցությամբ։ Հանրապետության ողջ տարածքում սպասվում է անպամատություն, շրջաների զգալի մասում նաև սպասվում են տեղումներ և մառախուղ։ Օդի ջերմաստիճանն այսօր ցերեկը կնվազի 2-3 աստիճանով։ Արցախում դեռևս տեղումների հավանականությունը փոքր է։ Ստեփանակերտում ցերեկը սպասվում է 14, գիշերը 4 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում սպասվում է փոփոխական անպամատություն, առանձին հատվածներում նաև Անձրև։ Մեղրիում ցերեկը սպասվում է 14, գիշերը 8 աստիճան տաքություն, Կապանում ցերեկը կլինի 15, գիշերը 3 աստիճան տաքություն, իսկ Գորիսում ցերեկը սպասվում է 12, գիշերը 4 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում սպասվում են տեղումներ։ Ջերմուկում ցերեկը սպասվում է 3 աստիճան տաքություն, գիշերը 0, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 11, գիշերը 5 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում սպասվում է թաց ձյուն, Մարտունիում ցերեկը սպասվում է 4, գիշերը 0, Գավառում ցերեկը կլինի 3 աստիճան տաքություն, գիշերը 4, իսկ Սևանում ցերեկը սպասվում է 4 աստիճան տաքություն, գիշերը 0։ Կոտայքի մարզում սպասվում են տեղումներ։ Հրազդան քաղաքում ցերեկը սպասվում է 2 աստիճան տաքություն, գիշերը 0, իսկ Աբովյան քաղաքում ցերեկը կլինի 6 աստիճան տաքություն, իսկ գիշերը 1։ Արարատյան դաշտում սպասվում է անձրևային եղանակ։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է 10, գիշերը 5 աստիճան տաքություն, իսկ Արտաշատ քաղաքում ցերեկը սպասվում է 9, գիշերը 4 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է 9, գիշերը 5 աստիճան տաքություն, իսկ Վաղաշապատ քաղաքում ցերեկը կլինի 10, գիշերը 4 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում սպասվում են տեղումներ։ Լեռնային բնակավայրերում թանց ձյան տեսքով։ Աշտարակ քաղաքում ցերեկը սպասվում է 9, գիշերը 4 աստիճան տաքություն, իսկ Ապարան քաղաքում ցերեկը կլինի 1 աստիճան տաքություն, գիշերը 0։ Տավուշի մարզում սպասվում են նույնպես տեղումներ, նախալեռնային գոտում թաց ձյան տեսքով։ Իջևան քաղաքում ցերեկը սպասվում է 12, գիշերը 10 աստիճան տաքություն, իսկ Դիլիջան քաղաքում ցերեկը կլինի 10 աստիճան տաքություն, գիշերը 5։ Լոռու մարզում սպասվում է թաց ձյան տեսքով տեղումներ։ Վանաձոր քաղաքում ցերեկը կգրանցվի 10, գիշերը 4 աստիճան տաքություն, իսկ Տաշիր քաղաքում ցերեկը կլինի 7, գիշերը 2 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում ևս սպասվում են տեղումներ, հիմնականում թաց ձյան տեսքով, առանձին հատվածներում նաև տեղումներ։ Գյումրիում ցերեկը սպասվում է 2, գիշերը 1 աստիճան տաքություն, իսկ Աշոտքում ցերեկը կլինի 0, գիշերը 3 աստիճան սուրտ։ Անդրադառնանք մայրաքաղաքին։ Սպասվում է անձրևային եղանակ։ Քամին հարավարևմտյան է 3-ից 5 մետր վայրկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 665 մմ սնդիկի սյուն, օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 80%։ Օդի ջերմաստիճանը կենտրոնում և Շենգավիթում ցերեկը սպասվում է 9, գիշերը 5 աստիճան տաքություն, իսկ Ավանում ցերեկը կլինի 6, գիշերը 5 աստիճան տաքություն։ Այսպիսի տեղումներով եղանակ է այսօր մեզ սպասվում։
Անահիտ Սերգեյ. Շնորհակալություն Մերի ջան, քեզ մաղթում ենք առանց տեղումների տրամադրություն եւ լավ օր. Շնորհակալություն ձեզ նույնպես. Իսկ մենք շարունակենք եւ այս պահին բոլոր նրանց համար, ովքեր դեռ չեն որոշել որտեղ անցկացնեն նոր տարին, կարող են նստել տանը, այդ մեկ երկրորդը։ Երկրորդը կօգնի մեր հաղորդման գործընկերը։ Մեր հաղորդման գործընկերն է Info Travel ընկերությունը, որն Armenia ավիաընկերության հետ համատեղ իրականացնում է ամանորյա ուղիղ չվերթ Երևանից դեպի Հորդանան, Ակաբա։ Ամրացեք ամրագոտիները։ 7 օրվա անմոռանալի, այո, հանգիստ անմոռանալի 7 օր բարձրակարգ հյուրանոցներում, կարմիր ծովյապին, ամանորյա գալա, ընթրիք, հիանալի շոու, ծրագրեր եւ անմոռանալի տպավորություններ։ Հավելեմ նաեւ, որ Հորդանանում է գտնվում աշխարհի նոր հրաշալիքներից համարվող Պետրայի տաճարը, 7 օր դեկտեմբերի 30-ից հունվարի 5-ը։ Շտապեք տեղերը սահմանափակեն։ Սերգեյ արդեն վայրը չկատայեց կարծես Հորդանանում, Info Travel, հեռախոսահամարն է 041-280-281-981-281-280, իսկ հասցեն Սայատնովա 18-3, շտապեք, գնացեք, թռեք, վայելեք, թռանկելի չանկել, այո։ Իսկ նրանք, ովքեր չեն գնա Հորդանան, բայց կցանկանան մոլորակի շուրջ պտտվել, առաջարկում ենք մեր էջը դիտել, որն անդրադարձել է ամենաարտասովոր տոնին պատրաստվող քաղաքային այգիների։ Գնացեք։ Քաղաքային կանաչազարդ այգիներ, որոնք տոներին են թարաճ վերածվել են լուսազարդ հեքիաթի, Սուրբ Ծննդյան տոների հրաշքը աշխարհի հայտնի այգիներում, ամենատպավորիչների շարքից հաջորդիվ։ Ծաղիկներ, լույսեր ու բույսեր, այգի, որը երկնավար գույների ու լամպերի ներքո վերածվել է երևակայական աշխարհի եւ մոգական հմայք է հաղորդում ճապոնական Ասիկագա այգուն։ Գաղտնիք չէ, որ ճապոնացիները տոնական զարդարանքների ու լուսավորությունների համար չեն խնայում ոչինչ, ամեն տարի նորովի գերազանցելով բոլոր սպասումները։ Ճապոնիայի ազգային հարստություն համարվող Ասիկագա հռչակավոր ծաղկային այգին զարդարվել է ավելի քան 5 միլիոն լամպերով և տոներին ընդառաջ նոր հանդարձանքներով է գերում ու հիացնում։ Տոնական Ասիկագան նույնիսկ ունի անուն՝ Լուսային Ֆանտազիա։ Արդեն 10-րդ տարին է մոգական Ասիկագան լուսային դեկորներով արկայծում է նոյեմբերի առաջին օրերից։ Լուսային հյուրատեսակ այս սիմֆոնիան ունի 3 թեմատիկա, եւ դրանց համապատասխան լուսային զարդարանքները կփոփոխվեն ու կարկայծեն մինչեւ 2019-ի փետրվարը։ Աներևակայելի գեղեցիկ վայր, որ ստիպում է հավատալ ամանորի հրաշքին եւ իր հեքիաթային գեղեցկությամբ տոներին ընդառաջ, դարձել է 3-րդ ամենաեցելվող վայրը ողջ Բրիտանիայում։ Սա Kew-ի թագավորական բուսաբանական այգին է, մայրաքաղաք Լոնդոնում։ Լազերային լույսերով ողողված ծաղիկներ, լուսափայլ շատերվաններ, շողշողացող դաշտեր, լուսեարահետներ, շողարցակող ծառեր։ Ամանորի հրաշքն այստեղ ամենուր է։ Հազարագույն լույսերով հիացնող Kew-ի լուսանկարներն ու տեսագրությունները հեղեղել են ամբողջ համացանցը։ Հեքիաթի վերածված Kew բուսաբանական այգում տեղադրվել են ուրախ ատրակցիոններ, մանկական կարուսելներ, ամանորյա տոնավաճառ ու սննդի կետեր։ Ամեն երեկո մութն ընկնելուն պես սկսվում է լուսաձայնային շոուն, որով հիանալու են գալիս հազարավոր լոնդոնցիներ ու զբոսաշրջիկներ։ Չնաշխարի գեղեցկությամբ կախարդող վայրը ըստ նախնական հաշվարկների նոյեմբերի 23-ից մինչև հունվարի 2-ը կընթունի մոտ 3 միլիոն այցելու։ Տեղափոխվենք կանադական Օնտարիո նահանգ, իսկ եթե ավելի կոնկրետ, Ուինսոր քաղաքի ամենալուսազարդ անկյուն, հեքիաթի վերածված Ջեքսոն Փարք։ Ուինսորի պայծառ լույսեր անունը ստացած ամանորյա փառատոնի շրջանակներում այգին իր տոնական հանդերձանքներով դեկտեմբերի 1-ին հիացրեց ոչ միայն կանադացիներին, այլև հարևան երկրներից ժամանած մեծ աթիվ զբոսաշրջիկների։ Նախ վառվեցին մոտ 20 մետր բարձրությամբ գլխավոր տոնածառի լույսերը, ապա լուսավառվեցին ամանորյա դեկորները, ծառերն ու լուսային կամարները։ Եվ ինչպես նախատեսված էր, Ջեքսոն այգին վերածվեց իրական կանադական հեքիաթի, որում կարելի է հայտնվել ամեն երեկո ժամը 19-ից մինչև ուշ գիշեր։
Նախատեսվածի համաձայն լուսային այգին պիտի լինի հանրությանը միավորող տոնական վայր, վարակելով խանդավառությամբ, նոր հույսերով ու հրաշքի սպասումով։ Բերլինի բուսաբանական այգին կանաչ դրախտից վերածվել է իրական հեքիաթի։ Հազարավոր լույսերով ու գույներով արկածող այգին քաղաքի ամենահրապուրիչ ու ամենազարդարուն վայրերից է տոնական օրերին։ Քյուրի թագավորական այգու ամանորյա զարդարանքներից ոգեշնչված Բերլինյան այգին նույնպես որոշել է իր չքնաղ տեսքով տոնական տրամադրություն ու բերկրանք ապահովել քաղաքի հյուրերին ու բնակիչներին։ Մոգական լապտերներ, լուսազարդ ծառուղիներ, գունավարվող եղևնիներ ու ծաղիկներ։ Այս ամենի ու էլի շատ այլ տեխնիկական լուսային էֆեկտների շնորհիվ Բերլինի բուսաբանական այգին դարձել է ընտանեկան ժամանցի և ռոմանտիկ զբոսանքի լավագույն վայրերից մեկը։ Հազարագույն լամպերով արկածող Բերլինի բուսաբանական այգու տոնական գեղեցկությունը կարելի է վայելել ամեն օր մինչև գիշերվա ժամը 3-ը։ Հեքիաթում հայտնվելու հնարավորությունն ընձեռված կլինի մինչև հունվարի 6-ը։ Այս օրերին իրականացվում են նաև հետաքրքիր ու տպավորիչ իրադարձություններ՝ թատերականացված պարային ներկայացումներ, հրավառություններ ու հյուրասիրություն։ Ավելի քան 2 միլիոն լամպերով արկածող հրաշք այգու հեքիաթում հայտնվելու համար մեծահասակներից պահանջվում է մոտ 20 եվրո, իսկ անչափահաս մեկ երեխայի համար 14 եվրո։ Բերլինյան ամանորյա հեքիաթը կավարտվի հունվարի 1-ին։ Ահա այսպիսի ամանորյա հեքիաթի վերածված քաղաքային այգիներ։ Պտտվեցինք մոլորակի շուրջ, տեսանք, թե ինչ նոր տարիներ են լինելու, իսկ այս պահին… Մանեկանք եկանք տուն, իսկ հիմա գովաստ։ Նորույթ շուկայում, դինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Լուի Վիտոն բրենդի հաջորդ հավաքածուն, որը կներկայացվի մեկ ամիս անց, նվիրված կլինի փոփ երաժշտության արքա Մայքլ Ջեքսոնին։ Այո, պատկի ասեմ, թե ինչ հետաքրքիր հավաքածու է լինելու։ Նորաձևության տան գլխավոր դիզայներ, այո, Վիրջիլ Աբլոն նշել է, որ իրեն հաճախ են ոգեշնչում պատմական կերպարները։ Հայտնի է, որ նրա հավաքածուներից մեկը նվիրված է եղել արքայադուստը Դիանայի ոճին, հիմա էլ Ջեքսոն։ Մայքլ Ջեքսոնն էլ է դարձել պատմական, այսպես ասած, անց Դեպետ կարող էր մինչև հիմա ապրել մեզ հետ, այո։ Բայց այս օրերին ամենաքննարկվող հավաքածուներից մեկը ամերիկացի երգիչ դերասան Ֆրենկ Սինատրայի և նրա կնոջը Բարբարային պատկանող անձնական իրերն են, որոնք աճուրդում վաճառվել են 3.5 միլիոն դոլարով։ Աստղի անձնական իրերի ցանկում է եղել նաև նշանադրության մատանին, ԱՄՆ-ի նախագաներից ստացած նվերներ և այլ արժեքավոր իրեր, գրում է The Guardian-ը։ Տեսնում եք ամերիկացիները ինչքան էսպես սրտով են, սրտանց են մոտենում իրենց հերոսներին, իրենց պատմական հերոսներին, անգամ ես հիշում եմ Լաս Վեգասով անցնում եմ, ասում են այստեղ այն հյուրանոցներ, որ ժամանակի Ֆրենկ Սինատրան այսպես ասած համար ուներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Իդեպ այսօր հենց Ֆրենկ Սինատրայի ծննդյան օրն է, Սերգեյ ջան, այդ առիթով Ֆրենկ ջան, մենք քո հետ ենք միշտ։ Նրա կյանքի ուշագրավ մանրամասները կներկայացնի մեր ֆենոմեն Էջը, բացահայտենք միասին։ Strangers in the Night. Երբ ես երգում եմ, մեղեդին մտնում է հոգուս մեջ ու հասնում լսողներին, դա ինքնաբերաբար է ստացվում։ Իմ հոգին սկսում է ցավել, երբ օրինակ երգում եմ կորցրած սիրո մասին։ Դուք կարող եք լինել ամենակատարյալ երաժիշտը, բայց ունկնդիրը կնոջ նման է, եթե ցույց չտաս ապրումներդ, նա կշրջվի ու կհեռանա։
ժողովրդի մեջ մի ժամանակ կատակում էին, թե նա ունակ է երգելու անգամ ամենասովորական հեռախոսային գիրքը։ ԱՄՆ-ի միլիոնավոր ռադիոընթունիչներից մի ժամանակ միայն նրա ձայնն էր հնչում, թավշե ու անկրկների ձայնը։ Ֆրենկ Սինատրայի փոխարեն նրան հաճախ հենց ձայն էին անվանում, այդպես նրան ճանաչելն ավելի հեշտ էր։ Հետո սկսեցին կոչել պարոն Կապույտ աչքեր, իսկ անվանի դերասանուհի Մարլեն Դիտրիխը բոլորից առաջ անցավ։ Տղամարդկանց շարքում նա Rolls-Royce Իտալացի ներգաղթյալներ Անտոնիո Մարտինո եւ Նատալի Դելլա Սինատրաների ընտանիքում Ֆրանսիս Ալբերտ Սինատրան պիտի դառնար միակ ու սիրելի երեխան։ Ֆրենկի հայրը հրշեջ էր, իսկ կողմնակի եկամուտ ստանում էր բռնցքամարտերի մասնակցելով։ Մայրը ակտիվ քաղաքական կյանքով էր ապրում եւ անգամ դեմոկրատական կուսակցության քարտուղար էր։ Սինատրաների որդին ծնվեց Նյու Ջերսիի Հոբոկեն քաղաքում 1915-ի դեկտեմբերի 12-ին։ 6 կիլոգրամ քաշով լույս աշխարհ եկած փոքրիկ Ֆրենկը Բից պիտի զարմացներ բժիշկներին, հետո արդեն դպրոցի ուսուցիչներին իր գերակտիվ վարքով։ Անկարգ Ֆրենկին 16 տարեկանում ի վերջո հեռացրին դպրոցից։ Իդեպ Սինատրան հետագայում այդպես էլ լիարժեք կրթություն չստացավ։ Դպրոցական գրքերի փոխարեն տաղանդավոր Ֆրենկի ձեռքում փոքրիկ մագնիտոֆոն կար, որով 13 տարեկանից նա սկսեց գումար վաստակել, երգելով Հոբոկենի փոքրիկ բարերում։ Հետո Ֆրենկը սկսեց ծրիջ աշխատել սպորտային թերթերից մեկում, ավելի ուշ արդեն որպես լրագրող նրա հոդվածները եւս սկսեցին տպագրվել։ Բայց լրագրությունը Ֆրենկին չէր հրապուրում, միայն երաժշտություն եւ իր սիրելի գանգստերական ֆիլմերը։ Հոբոկեն քաղաքի փոքրիկ երաժշտական խումբն այդպես էլ երյակ կմնար, եթե 1930-ականների սկզբին այնտեղ չհայտնվեր Ֆրենկը։ Իհարկե Սինատրան ամենասկզբում խմբում աշխատանքի ընդունվեց որպես վարորդ, հետո երբ տղաները լսեցին Սինատրայի անկրկների ձայնը, նրանց ոչինչ չէր մնում, քան փոխել խմբի անունը։ Հոբոկենյան քարյակը 1935 թվականին հաղթում է ռադիոշոուի երիտասարդ տաղանների մրցույթում։ Այդ ժամանակ Ֆրենկը 20 տարեկան էր ու պատրաստվում էր իր առաջին համերգաշրջանին։ Շաբաթական $25 հոնորարով նա այնուամենայնիվ երջանիկ էր, թեկուզ միայն նրա համար, որ վերջապես այդքան մոտ է երաժշտությանը։ Ֆրենկը սկսեց երգել սրճարաններում, առաջին ելույթներն ունեցավ ռադիոյում, ճակատագիրը ժպտացել էր աներևակայելի հուզիչ ձայնով տղային, ամերիկյան պրոֆեսիոնալ ջազ նվագախմբերը մեկը մյուսի հետևից սկսեցին հրավիրել նրան, նրանց չէր էլ հետաքրքրում, որ Սինատրան անգամ նոտաներ չգիտեր։ Զարգացում նշանակում է, որ ամեն ինչի համար քեզ սկսում է չհերիքել ժամանակը, իսկ ամենից շատ գումարը։ Ֆրենկի կարիերան թրիչքային էր։ 24 տարեկանում նա ծանոթացավ տրոմբոնահար Թոմի Դորսիի հետ, ումից շատ բան սովորեց երաժշտության մասին, այդ թվում նոտաները։ Միասին նրանք սկսեցին համերգներ տալ։ Հենց դրանցից մեկի ժամանակ էլ թավշե ձայնով երիտասարդին նկատում է մի հայտնի պրոդյուսեր։ Վերջինը սկսում է արագ շրջանառել դերևս անհայտ երգիչ Ֆրենկ Սինատրայի անունը ու դարձնում նրան իրական աստղ։ Как боюсь я вас, но дювилди вас, я в недобрый час. Դա այն ժամանակաշրջանն էր, երբ Հոլիվուդյան կինոյում գերակշռում էին մյուզիկլները ու գրեթե միշտ ռեժիսորները փնտրում էին նոր ու տաղանդավոր երիտասարդների, այնպիսին, ինչպիսին Սինատրան էր։ Մի քանի տասնամյակ դառնալով ու մնալով ԱՄՆ-ի եւ ամբողջ աշխարհի սիրելին, Սինատրան իր ձեռքում պահեց ոչ միայն 9 Գրեմմի, այլև 1 Օսկար արձանիկ, իսկ դա 1953-ին նկարահանված Այսուհետ եւ Ընդմիշտ ֆիլմի համար էր։ Ֆիլմում Ֆրենկը մարմնավորում էր իտալացի երիտասարդ մի զինվորի, Անջելոին։ Կինոյի շնորհիվ Ֆրենկի աստղը շողաց աներևակայելի մասշտաբներով, իսկ նրա տաղանդն ու վարպետությունը երևաց Հոլիվուդյան 20 ֆիլմում։ Սինատրայի հոնորարը բարձրացվեց մինչև $50,000, 1943 թվականին էլ 28 տարեկանում նա ճանաչվեց տարվա լավագույն երգիչ։ Կոստյում, գլխարկ, լավ աշխատանք, իսկ հանգստյան օրերին նաև մի լավ հարբելու հնարավորություն, ահա այն ինչ զարդարում է տղամարդուն։ Ալկոհոլ, բայց ոչ թմրադեղ էր։ Ֆրենկն ատում էր դրանք։ Իր անկրկնելի հմայքով ու անդավաճան գլխարկով տաղանդավոր իտալացուն Հոլիվուդում շուտով սկսում են ճանաչել նաև որպես իսկական սրտակեր։
But he don't say nothing. He just keeps rolling. He keeps on rolling. Մարդու համար ամուսնանալու լավագույն ժամանակը 90 տարեկանն է, երբ մահվանն ընդամենը 2 րոպե է մնում։ 4 օրինական կին եւ ելի մի քանիսը, որ հայտնվեցին Սինատրայի կյանքում։ Իդեպ նրանց թվում էր նաեւ անկրկնելի Մերլին Մոնրոն, ում հետ Սինատրան մի ժամանակ ուզում էր ամուսնանալ, բայց մերժվել էր Չիկահեր գեղեցկուց։ Ես սիրում եմ կանանց եւ հիանում եմ նրանցով, բայց ինչպես յուրաքանչյուր տղամարդ ես նրանց չեմ հասկանում։ Առաջին անգամ Սինատրան ամուսնացավ 24 տարեկանում, իր մանկության սիրո Նենսի Բարբատոյի հետ։ Նենսին Ֆրենկին պարգևեց 3 երեխա, 1 տղա և 2 աղջիկ։ 1949 թվականին, երբ Ֆրենկն արդեն հայտնի էր, սկսվեց նրա կարիերայի ամենածանր փուլը։ Ծանր մրսածության հետևանքով Ֆրենկը կորցնում է ամենաթանկ բանը՝ ձայնը։ Նրան հեռացնում են ռադիոյից։ Այդ ընթացքում Ֆրենկն անգամ մտածում է ինքնասպանության մասին։ Բայց Նենսիի հետ ընտանեկան երջանկությունը դա չէր խանգարում։ Նրանց կյանքում ամպեր կուտակվեցին, երբ Սինատրան Հոլիվուդում ծանոթացավ հայտնի դերասանուհի Ավա Գարդների հետ։ Թերթերը գրում էին սկանդալային սիրավեպի մասին, իսկ Ֆրենկի կինը Նենսին պատրաստվում էր ապահարզան պահանջել։ 1951 թվականին դերասանուհի Ավա Գարդները և արդեն 36-ամյա Ֆրենկը վերջ տվեցին բամբասանքներին ու ամուսնացան։ Սերը այն է, երբ գիշեր ցերեկ ուզում ես երգել, առանց հոնորարի ու առանց պրոդյուսերի։ Երկրորդ ամուսնությունը տևեց 6 տարի։ Ավան չդիմացավ այն ուշադրությանը, որ նվիրում էին իր ամուսնուն միլիոնավոր կանայք։ Նա լքեց Սինատրային ու մեկնեց Իսպանիա։ Ֆրենկի համար դա ծանր հարված էր։ Հետո Սինատրայի կյանքում շատ կանայք պիտի հայտնվեին, բայց նա մինչև կյանքի վերջը հիշում ու հոգում էր Ավայի մասին։ Ֆրենկի առաջին ու մեծ սերը կյանքի վերջին տարիներին ծանր հիվանդություն էր ձեռք բերել, իսկ բուժման բոլոր ծախսերը հոգում էր Ֆրենկը։ 1966 թվական և երրորդ ամուսնություն, որին արդեն Ֆրենկի ընկերներն էլ լուրջ չէին վերաբերվում։ Սինատրան ամուսնացել էր իրենից 30 տարով փոքր սկսնակ դերասանուհու Միա Ֆերոուի հետ։ I am 16 going on 17. I know that I'm naive. Տարիքային այդ տարբերությունը երջանիկ ամուսնության լավագույն բանաձևը չէր, ու հետո Ֆրենկը զգում էր, որ Միայի համար կարևորը ոչ թե ինքն է, այլ կինոկարիերան։ Նրանց ամուսնությունը չբոլորեց անգամ 1 տարին, և 51-ամյա Ֆրենկը կրկին ամուսնալուծվեց։ 1976 թվական և 4-րդ ու վերջին անգամ Ֆրենկն ամուսնացավ իր վերջին կնոջ Բարբարա Մարքսի հետ, ում հետ Սինատրան երջանիկ պիտի ապրեր իր կյանքի վերջին տարիները։ And I, we're just like a couple of tots running across the meadow, picking up all those forget-me-nots, 'cause... Ես այնպիսին եմ, ինչպիսին կամ, եւ ես ինձ ավելորդ հարցերով չեմ տանջում։ Երբ դուք սկսում եք ասել ձեզ, թե ուզում եք փոխվել, նշանակում է երջանիկ չեք։ Իսկական իտալացի կոստյումով ու փողկապով եւ իհարկե անդավաճան ֆեդորայով։ Միգուցե հենց այս գլխարկի պատճառով էին նրան մաֆիոզ անվանում։ Չէ՞ որ գլխարկի այս տեսակը 20-րդ դարի արևմուտքում կապվում էր գանգստերների հետ, բայց այն, որ Ֆրենկը կապված էր հայտնի մաֆիոզների հետ, ոչ միայն գլխարկներ ապացուցում։ Ասում են, մաֆիայի հեղինակավոր դեմքերը Սինատրայի ճանաչման համար մեծ գումարներ էին ներդրել։ Փոխարենը համերգներից հսկայական եկամուտ էին ստանում։ Երկիչը նրանց այսպես ասած գաղտնիցրի և հաճախ թմրադեղեր կամ գումար էր տեղափոխում։ Դրա համար է, որ շատերը Սինատրային համարում են հայտնի կնքահայրը ֆիլմում երգիչ Ջոն Ֆոնտեյնի նախատիպը։ Սինատրայի մաֆիայի հետ կապված լինելու բոլոր կասկածները հաստատվեցին, երբ մամուլում հայտնվեց լուսանկար, որում Ֆրենկը ԱՄՆ-ի իրական լեգենդ մաֆիոզ Կարլո Գամբինոյի հետ էր։ Մաֆիոզներից բացի Սինատրայով հիանում էր նաև ԱՄՆ-ի նախագահ Ֆրանկլին Ռուզվելտը։ Մի անգամ Ֆրենկը նույնիսկ նրանից հրավեր էր ստացել Սպիտակ տուն թեյ խմելու։
Ես կուզեի հիշվել որպես մի մարդ, ով հիանալի ժամանակ է անցկացրել, ապրել է իր երազած կյանքով, մարդ, ով ունեցել է հիանալի ընկերներ, հրաշալի ընտանիք, ես ոչինչ այլևս չեմ խնդրում կյանքից։ Near, and so I face the final curtain. My friend, I'll make it clear. I'll state my case, of which I am certain. Փոլանքի երգը, որ բրիտանական հիթշեքերթում ռեկորդ սահմանեց, մնալով լավագույնների շարքում 1969 թվականի ապրիլից մինչև 1971-ի սեպտեմբերը։ Ու անգամ երբ երաժշտության թատերաբեմին հայտնվեցին անկրկնելի Բիթլներն ու Էլվիս Պրեսլին, Սինատրայի աստղը շարունակում էր փայլել։ Ոչինչ չէր փոխվել, ճիշտ 1940-ականների նման, երբ Սինատրան ամեն շաբաթ իր երկրպագուներից 5000 նամակ էր տանում։ 100 ձայնասկավարակ ու շուրջ 50 տարի երաժշտության մեջ 78-ամյա Սինատրան շարունակում էր երգեր ձայնագրել, իսկ կարիերայի ավարտին նա երգեց երբևէ գրված ամենագեղեցիկ երգերից մեկը. Start spreading the news. I'm leaving today. I want to be a part of it. New York, New York. Սինատրան ասես կոլիզեի է լինի, մասամբ ավերված է, բայց շարունակում է ապշեցնել, երգչի մասին ասել է քննադատներից մեկը։ 1998 թվականի մայիսի 14-ին 82-ամյա Ֆրենկ Սինատրան հեռացավ կյանքից, սրտի կաթվածից։ Նրան սիրում էին եւ ատում, բայց ոչ ոք երբեք կասկածի տակ չէր դնում նրա տաղանդը։ Իսկ Սինատրայի մահվանից հետո լրագրողները գրեցին. Կորչեն բոլոր օրացույցները, Սինատրայի մահվանորը 1998-ի մայիսի 14-ը դարձավ 20-րդ դարի վերջը։ Նա իրապես խորհրդանշում էր մի ամբողջ դարաշրջան, նա միշտ հավատում էր իր ուժերին ու առաջ քայլում։ Իզուր չէ, որ Ֆրենկ Սինատրայի տապանաքարին գրված է, լավագույնը դեռ առջևում է։ Ապրեք, քանի դեռ չեք դարձել 100 տարեկան, եւ միգուցե վերջին ձայնը, որ կլսեք, լինի իմ ձայնը։ Նելի Մովսիսյան, Սնեժանա Չալյան, Արավոտը Շանթում։ What were the chances we'd be sharing love before the night was through? Something in your eyes was so exciting, something in your smile was so inviting, something in my heart told me I must have you. Ֆրենկ Սինատրայի մասին մեր կոլեգաները ասացին ամեն ինչ կամ գրեթե ամեն ինչ, բայց ամենաազդեցիկ ինձ համար նա տապանաքարն էր։ Փոքրիկ, սիրուն, ստանդարտների մեջ, առանց ճոխ, ինչ-որ բաների, երբենք մենք էլ սովորելու վերջապես, որ այս աշխարհից ոչինչ չենք տանում, ապրենք համեստ եւ արժանավայր։ Այ ասացի, երբ տապանաքային գրված էր, ամեն ինչ դեռ առջևում է։ Ամեն ինչ դեռ առջևում է։ Հույս ունենանք, իսկ այս պահին գովազդ։ Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Արմ TV-ի հավելվածյան վճարի ակցիան կավարտվի։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ Premium, Շանթ Serial, Շանթ Music, Շանթ News. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։
Քիչ էլ մնում մի անգամ է բարևենք ձեզ, բայց բարևում ենք, ոչինչ, այո։ Նորից բարի լույս եւ հիշեցնենք մեր հովանավորի մասին։ Բոլոր նրանց համար, ովքեր դեռ չեն որոշել որտեղ անցկացնել նոր տարի, կօգնի մեր հաղորդման գործընկերը։ Մեր հաղորդման գործընկերն է Info Travel ընկերությունը, որն Արմենիա ավիաընկերության հետ համատեղ իրականացնում է ամանորյա ուղիղ չվերթ Երևանից դեպի Հորդանան, Ակաբա։ 7 անմոռանալի օր բարձրակարգ հյուրանոցներում, կարմիր ծովի ափին, ամանորյա գալա ընթրիկ, հիանալի շոու ծրագրեր և անմոռանալի տպավորություններ։ Հավելեմ նաև, որ Հորդանանում է գտնվում աշխարհի նոր հրաշալիքներից համարվող Պետրայի տաճարը։ 7 օր, դեկտեմբերի 30-ից հունվարի 5-ը, շտապեք, տեղերը սահմանափակ են։ Info Travel հեռախոսահամարն է 011-280-280, 091-281-280. Հասցեն Սայատնովա 18:03։ Գնացեք, Քրեք, բայենեք, հաճուկ ստացեք ելեք, այո։ Իդերջո նոր տարին անպայման չի տներ նստեք։ Գրացեք Ֆրանսիա գելի, յա։ Տներ ասեցի, Ճապոնիայում սկսել են անվճար տներ բաժանել, Սերգեյ ջան։ Բայց պայմանը դրանցում ապրելն է։ Բանն այն է, որ այդ երկրի սրընթաց ծերացման ու գյուղերից դեպի քաղաքներ մարդկանց զանգվածային տեղաշարժի արդյունքում շատ բնակավայրեր ամայանում են, իսկ մեգապոլիսներում մարդկանց անտանելի կուտակումներ են առաջանում, ու դա այդ խնդիրը բոլոր տեղ կա։ Այդ խնդիրը մեզ մոտ էլ կա եւ դա պայքարելու, ասեմ, դեմ շատ ու շատ ձևեր կա։ Ես չեմ հասկանում, թե ինչու մեզ մոտ չեն պայքարում։ Փորձագետները կանխատեսում են, որ 15 տարի անց Ճապոնիայի գյուղերում լքված տների թիվը կհասնի 20 միլիոնի։ Այսօր արդեն շատ տներ ինքնարժեքի ցածր գներով վաճառվում են, մյուսներն են մարդիկ նվեր են թողնում իշխանություններին կամ էլ դրանցում ապրել ցանկացողներին։ Ու հեռանում են, այսպես ասած, մեր գյուղում էլ, մեր գյուղերում էլ տները շատ, Էժան քաղաքում շատ տանկ, քանի գնում գնում աճում է եւ մեզ մոտ տեսել մի աննորմալ վիճակ, որովհետեւ Երևանում ապրում է ուղիղ բնակության կեսը, եթե ոչ կեսից ավել։ Իսկ իշխանությունները որոշել են գումար տալ այն մարդկանց, ովքեր կհամաձայնեն բնակություն հաստատել դատարկ տներում, ընդ որում ֆինանսական հատկացումներն արվելու են անվճար հատկացված տան վերանորոգման ու կահավորման հաշվարկով։ Ամեն ինչ ապահովում են միայն թե դուք ապրեք այնտեղ։ Մեր երկրում այդ հարցը ավելի հեշտ է լուծվում, ուղղակի մի քանի խոշոր հիմնարկ տանում ես, նաև ասենք տեղա այնտեղ մարդիկ աշխատատեղ են ունենում եւ խնդիր չեն ունենում գնալու։ Չենտենտեղ, հա, եւ վերջի թե հարցը լուծվում է։ Անվճար առաջարկվող գյուղական տները ընդարձակ ու հարմարավետ կառույցներ են միևնույն ժամանակ։ Տոկիայի բնակիչների 70%-ն ապրում է փոքր ու անհարմար բնակարաններում։ Ավելացի հարմար տեղ։ Ապրեն Տոկե, այ քեզ բա։ Ես էլ գիտեմ մարդիկ, ովքեր որ ասենք գյուղից տեղափոխվել են քաղաք, ապրում են սարսափելի պայմաններում, այնքան որ ապրեն քաղաքում։ Ես կարծում եմ, որ պետք է մի ծրագիր մշակվի, որտեղ որ գյուղերումը լինի, ապրելը լինի ավելի հարմար, դեռ ավելին, եթե ասեմ, եթե այդ մեծ հիմնարկները, ասենք նույն ինստիտուտները կամ թեկուզ ինչու որ նույն ազգային ժողովը տեղափոխվի որևէ այլ քաղաք, ապա այդ քաղաքները կսեն զարգանալ։ Իսկ այժմ կանդրադառնանք հնագույն աշխարհի հրաշալիքներից մեկին, որը 2005 թվականին ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում, այնպես նշեցինք, Info Travel-ով կարող եք թռնել ուր Հորդանան եւ նաեւ այցելել Պետրայի տաճար։ Պետրայի տաճարի մասին պատմում է մեր 100 հրաշալիք էջը։ Դիտեք, հետո գնացեք։ Հետո որոշեք, գնում եք թե չէ, հա։ Բրիտանացի պոետներից մեկն այն անվանում էր կարմրավարդագույն քարե հրաշալիք, այնքան տարեց, որ թերևս երիտասարդ է միայն ժամանակից։ Ներկայիս Հորդանանի ամենամեծ հպարտությունն ու հնամենի Նաբաթեայի լեգենդար մայրաքաղաքը՝ շուրջ 4000-ամյա Պետրա։ Թվական շվեցարացի արևելագետ Յոհան Լյուդվիգ Բուրքհարտը, քողարկվելով արևտրականի հագուստի մեջ, սկսեց իր երկար ճամփորդությունը դեպի արևելք։ Նրա նպատակը Նաբաթեան հնագույն քաղաքի բացահայտումն էր։ Գիտնականը տեղացի բեդվիններից իմացել էր, որ գոյություն ունի լեգենդար Պետրա քաղաքը։ Երկար ճանապարհից հետո Բուրքհարտը վերջապես հասնում է Չքնաղ քարե քաղաքին, ու այդ օրվանից սկսած 4000-ամյա Պետրայի մասին իմանում է ամբողջ աշխարհը։
Պետրա հունարեն թարգմանվում է Ժայռ, այս հնագույն քաղաքը կառուցված է բառացիորեն Ժայռի վրա։ Մեր թվարկությունից 2000 տարի առաջ այստեղ բնակվող նաբաթեացիները հենց Ժայռը կտրելով ու հղկելով կառուցեցին տներ, ամրոցներ ու ջրամբարներ։ Դեպի Պետրա տանող միակ ճանապարհն անցնում են Նեղլիկ Սիկ կիրճով։ Հսկա ժայռերը ծածկում են գրեթե ամբողջ երկինքը, այնպես որ նաբաթեացիները բնավ չէին մտահոգվում իրենց անվտանգության համար և քաղաքը մտածված կառուցեցին դժվարամատչելի վայրում։ Բայց անապատային քարե քաղաքում նախ պետք էր ջրի խնդիրը լուծել։ Այդ հարցում նաբաթեացիները ևս վարպետ էին։ Քաղաքով մեկ նրանք կառուցեցին շուրջ 200 կայան, որտեղ կուտակում էին անձրևաջրերը, բացի այդ լեռներում աղբյուրներ էին գտել, որտեղից ջուրը 1200 մետր ճանապարհ էր անցնում ու հասնում Պետրա։ Այդպես նաբաթեացիներին հաջողվեց հավաքել անձրևաջրերը, աղբյուրների ջրերը, աճեցնել բանջարեղեն ու բազմացնել ուղտեր։ Հենց դրա շնորհիվ նրանք Պետրան դարձրին առևտրային կենտրոն, նաբաթեացիներն ապրում էին քարավանային ճանապարհները հսկելու հաշվին և անապատով անցնող քարավաններին ուղեկցելու համար հսկայական գումարներ էին պահանջում։ Պետրան այդքան դժվարամատչելի դարձնող լեռների վերևում առեղծվածային քարանձավ դամբարաններ կան, մուտքերի մոտ կառուցված աստիճաններով։ Հին նաբաթեացիները հավատում էին, որ թաղված մարդու հոգին այդ աստիճաններով բարձրանում է երկինք։ Քարանձավներից այս կողմ Սիկ կիրճով անցնելիս բացվում է առեղծվածային Այլ Խազնեհը։ Այն անվանում են Տաճար ամրոց և նաև մահապատիժների վայր։ Մինչ օրս Պետրայի չքնաղ այս շինության առեղծվածները մնում են չբացահայտված։ Ալխազնե թարգմանաբար նշանակում է գանձարան, դրա համար է, որ արաբները վստահ էին, որ այն ժամանակին եգիպտացի փարավոններից մեկի գանձարանն է եղել։ Գիտնականների կարծիքով էլ նաբաթեացի արքա Արեֆա 4-րդ Ֆիլոպատրը Ալխազնեհը կառուցել է որպես սեփական դամբարան։ Վարկածները շատ են, բայց այն, որ առաջին դարում կառուցված Ալխազնեհը կերտվել է 1.5-ական ժայռակտորից, իսկապես ապշեցնում է։ Շինարարներն Ալխազնեհը սկսել են կառուցել ժայռի բարձունքից ու այդպես կառուցել շուրջ 3 հարկ։ 40 մետր բարձրությամբ առեղծվածային շինության դիմային հատվածում արվեստաբանները տեսնում են Գորային, եգիպտական արծիվ աստծուն, հունական Նիկա աստվածուհուն և երկու ռազմատեն չուչկնախ ամազոնուհիների։ Ուշագրավ է, որ մինչև 2006 թվականը գիտնականները վստահ են, թե Ալխազնեհը ընդամենը 2 հարկ ունի, բայց հետո փորեցին ու գտան նաև երրորդը։ Այնպես որ 4000-ամյա Պետրայի լեգենդներն ու առեղծվածները շարունակում են բացահայտվել, այն վաղուց ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության ցանկում, իսկ 2007 թվականից Պետրան աշխարհի նոր 7 հրաշալիքներից մեկն է։ Կռիվ մի արեք, գովազից հետո էլի կգնանք Պետրա։ Նորույթ Շուկայում, Ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Վերադարձանք և շարունակեք նորությունները։ Ռուսաստանում ձերբակալվել է մի կին, որն իր տանը եղած սպրինտերի օգնությամբ Եվրոդրամները տպել ու դրանցով գնումներ կատարել։ Սպրինտերը քեզ համար աշխատում ես, բա ինչ։ Կրասնոդարի 38-ամյա բնակչուհի մի քանի անգամ այցելել է խանութներ, որտեղ խնդրել է Եվրոյի վճարում ընդունել իրենից, պատճառաբանելով, որ չի հասցրել փոխել արժույթը։ Այդպիսով հնարամիտ կինը գնել է մինչև 2000 ռուբլի արժողության հասնող ապրանքներ ու արագ հեռացել վաճառակետերից, փող էր տպում։ Հե,
Հետո վերջը բռնել են, չէ՞։ Այն է մի գյուղացեք էլի վերջներից։ Հետո սաղի վերջը հեսա, ես գիտեմ։ Այո, գողին գտնելը 40 օր է։ Ենթադրվում է, որ նա արդեն հասցրել է 3 անգամ իրականացնել նման կեղծարարություն, բայց բռնվել է սեփական տանը իր հանցագից տպիչի հետ միասին։ Գողի, օրը 40 օր է, բայց երբեմն 10 տարի է, բայց էլի մի օր բռնելու են տենց, ահա։ Այժմ պարզենք, թե որքան գումար է այս տարի հարկավոր ունենալ նոր տարվա գլխավոր խորհրդանիշը գնելու համար, եղևնիների գներին կօգնի ծանոթանալ հաջորդ տեսանյութը։ Գնացեք։ Բնական թե արհեստական տոնածառի կողմնակից։ Բնական։ Իհարկե բնականի։ Ինչու՞։ Որտե՞վ ավելի գեղեցիկ է։ Միայն բնական։ Իսկ լինում է տանը բնական թե արհեստական։ Դե առաջին տոնածար արհեստական, բայց բնականի կողմ։ Տանը որ փոքրիկ է, արդեն արհեստական են դնում։ Բնական։ Դե իհարկե բնական է։ Բնական ցանկալիա, եթե չի վնասի անտառին։ Բնական։ Դնում եք դուք տանը։ Չէ, արհեստական ենք դնում, բայց ընդհանրապես բնական ավելի հաճելի է։ Ահա այսպես բնականի ցանկությամբ, արհեստականի ընտրությամբ, միևնույն օբյեկտիվ պատճառաբանությամբ։ Բնական ավելի առավել է, բայց ֆինանսական վիճակները պետք է կարողանաս առնես, էլի։ Եվ այո, 2-ից 2.5 մետրի հասնող արհեստական տոնածառի արժեքը 50-ից 80,000 դրամի սահմաններում է։ Եթե հաշվի առնենք նաև այն, որ մեկ անգամ 80,000 դրամ վճարելով մենք մի քանի տարի եւ ոչ թե մի քանի օր կունենանք տոնական ծառ, միանշանակ ընտրությունը կանգի առնում արհեստական եղևնիների վրա։ Քանի տարին 1, 2, 3, չգիտեմ, այտենց։ Մի 3-4 տարին բավարարում է։ 3 փոխում մեկ մի երեք տարի մեկ երևի։ Հա, երևի, ոչ ինչ գիտեմ, դե դիկտած գործնա։ Չէ, մեր այնքան շատ լավն է, որ չենք փոխում։ Սա գնորդների համար ամենամեծ պատճառն է, չնայած կան մարդիկ, որոնց պատճառները չափորոշիչներն այլ են։ Բնականները թող չկտրեն, ափսոս։ Նաև կենցաղային պատճառներ, որոնք արհեստականի ընտրությունն ավելի են հիմնավորում։ Դե ավելի մաքուր։ Ուղղակի մի քիչ մաքուր է, բնականը միշտ հավում է, չէ՞։ Բայց արի ուտես արհեստական տոնածարի այսքան առավելությունների հետ մեկտեղ, այնուամենայնիվ, բնական եղևնին էլ ունի գնորդներ և նրանք քիչ չեն։ Դա վկայում է նաև ամեն տարի վաճառքի բերվող եղևնիների մեծ քանակը։ Ի դեպ, Հայաստանի Հանրապետությունում օրենքով օրենսդրությամբ է արգելվում փշատերև հատել, յուրաքանչյուր մեկ փշատերևի համար օրինազանցները կտուգանվեն 100,000 դրամով։ Օրենքն ու պատժամիջոցներն իհարկե չեն խանգարում, որպեսզի ամեն տարի հատված բնական եղևնիներ վաճառվեն մայրաքաղաքի տարբեր մասերում։ Կասյան փողոցում ամեն տարի դեկտեմբերի սկզբին եղևնիների առատություն է։ Սրանք նախորդ տարվա կադրեր են։ Այս տարի դեռ չկան եղևնիները։ Նախորդ տարի մեքենաներում թաքնվող վաճառողները վստահեցնում էին հատուկ ամանորի համար աճեցված եղևնիներ են ներկրված արտերկրից։ Որս այն ավտոյի մեջ է լավ խոսացող, այն անունը։ Թե ինչ ծագումնաբանություն կունենան այս տարվա եղևնիները և արդյոք վաճառողները պատրաստակամություն կհայտնեն, ցույց տալ փաստաթղթերը դեռ կերևա։ Եվ մինչ դուք երբ մտնում եք բնական թե արհեստական, մենք առաջարկում ենք այլ ընտրանք։ Եթե ձեր գրպանի պարունակությունը կամ ժամանակի սղությունը թույլ չեն տալիս գտնել ձեր ցանկացած ծառը, ապա այդ ծառը կարող եք ձեր ձեռքով պատրաստել, գտնվել ինքնատիպ ու նոր մտահղացումներով սկսել նոր տարին։ Ահա այսպես։ Արդյունքում մինիմալ միջոցներով մաքսիմալ արդյունք, բոլորից տարբեր ու տարբերվող տոն։ Իսկ տոներին մնացել են հաշված օրեր։ Իննամ Գրչյան, Արտակ Մարտիրոսյան, հարավատաշանթում։ Ինչ
ինչպես տեսնում ենք, շատերը ասում են, դե իհարկե բնական, բայց մոռանում են, որ այդ ծառը արդեն բնական չի, նա չունի արմատներ, դա ուղղակի մահացած ծառ է եւ ունի շատ կարճ ժամանակ։ Ավել լավ է դնենք արհեստական։ Ինչու՞ է 10 օրվա համար պետք չէ բնականն օգտագործել։ Արհեստականը եւ օգտակար կլինի, քանի որ գումարը կծախսեք, բայց մի քանի տարի կարող եք օգտագործել կամ ինքնատիպ եղեք։ Ես օրինակ օպերատոր եմ ճանաչում, տանը շտատիվը բացել ես, լույսերը ծածկել, դարձրել տոնածառ։ Ամեն ինչից կարելի է ստացել տոնածառ։ Այդ տոնի բովանդակությունն է, որը պետք է իր հետ բերի նորություն, ուրախություն, առողջություն եւ բարեկեցություն։ Եթե որոշել եք գումար հավաքել, ապա պետք է հիշեք, որ այդ գործում առաջին կարևոր քայլը մոտիվացնող ու աչքի ընկնող գանձատուփն է։ Որոշ երկրներում այդ իրը տանը նույնքան կարևոր է, ինչքան օրինակ հաջողության թալիսմանները, քանի որ բարեկեցությունը խորհրդանշում։ Դե պարզ է, միշտ գիտես, որ ինչ-որ արտխիքում կա, այո, ես։ Մենք 500 դրամներ ենք հավաքում, հետո այդ 500 դրամով ծով են գնում։ Պատկերացրեք, մի տարվա ընթացքում մոտավորապես 400 000 դրամ փող է հավաքվում։ Թե ովքեր են գանձատուփի օգնությամբ ավելի խելամիտ ու նպատակային տնօրինում գումարը, ու ինչ հետաքրքիր գնումներ են արվում այն բացելուց հետո, կպատմի մեր հաջորդ տեսանյութը, Սերգեյն արդեն իրեն է պատմել։ Ով է, ով է, ինչպես տնօրինում, չգիտեմ, բայց հավաքում են միշտ երեխեքը։ Պապես 500 դրամը գցի։ Գերմանացիներն ասում են ձեզ խոզի երջանկություն ու դիմացինը դրանից բացառապես շոյվում է։ Սա գերմանացիների մոտ լավագույն բարեմաղթանքն է ու նշանակում է անսպառ հարստություն եւ միլիոններ բանկային հաշվին։ Իսկ որտեղից փոքրիկ խոզուկը դարձավ հարստության ու խնայատուփերի հիմնական հերոսը։ Առաջին խնայատուփերի հետքերով մենք հասնում ենք 17-րդ դարի Չինաստան, եւ քանի որ չինացիների մոտ խոզը եկամտի ու բարգավաճման խորհրդանիշն էր, խնայատուփերն են նրանք որոշեցին հենց այս կենթանու կերպարով ստեղծել։ Ավանդույթը շարունակվում է մինչ օրս ու խնայատուփերի բոլոր հնարավոր հերոսների շարքում ամենահեղինակավորն ու ամենահայտնին խոզուկն է։ Հայերիս մոտ խոզուկի կողքին ու երբեմն ավելի հեղինակավոր պահածոյի տարան է, եւ մենք արդեն այնքան ենք հմտացել այս գործում, որ գիտենք 1 կամ 2 կիլոգրամանոց տարայից ինչքան եւ ինչ կարող ենք գնել։ Մի ժամանակ 500 դրամանոց է հավաքում, 1 կիլոանոց բանկեն լցում է, 1000 դոլար փող է դնում։ Գրքի մեջ եմ պահում։ Գրպանիս մեջ։ Գանձատուփ ունեմ, բայց մի շաբաթից ավել չի դիմանում։ Զարդատուփ ունեմ, ինչ որ ժամանակ որ հավաքում ա դնում եմ մեջը, դա եկեք մեծ պրոցեդուրա է իմոտ։ Հիմնական գանձատուփս պապան ա։ Հետո որ Աստվաշանի ես գործից դուրս գամ, գոնե կասի մեջ իմանամ փող կա, կարանամ մի բան անեմ։ Իդեպ գումար խնայելն ավելի հեշտ ու նպատակային է, եթե ի սկզբանե ընտանիքով որոշում եք, թե ինչի համար է այն՝ նոր տարվա ծախսերը հոգալու, նոր մեքենա գնելու, թե դեպի Եվրոպա երաների շրջագայության։ Ստանում եմ աշխատավարձը, ինչ որ չափը միշտ պահում եմ արագ մի կողմ, որ ենք գիտեմ, դա չպիտի ծախսվի։ Կոպեկ-կոպեկ տենց հետ ենք գցնում։ Ինչպես խնայել գումար, մոռանալ, որ գումար ունես, չնայած ես չեմ կարողանում մոռանալ։ Ճիշտ ասած, խնայել չեմ սիրում ընդհանրապես։ Շատ արագ ծախսում եմ։ Լավ, իբոն մեր գումարը, մեր դոշակը 20 օրից պակաս հերիքում։ Խնայելն իհարկե արվեստ է, հոբի ու նաև քաղաքականություն։ Այս մասին խոսելիս կրկին պիտի հիշենք գերմանացիներին, նրանք իրենց 6-7 տարեկան փոքրիկների պարտադիր նվերների ցանկում չեն մոռանում նաև խնայատուփի մասին, որը պահելն ու որում շաբաթվա մեջ գոնե 1 մետաղադրամ գցելը փոքրիկների համար իրական հոբի է։ Իր բարեկեցությամբ առանձնացող եվրոպական այս երկրում բանկերներ ծնողների չափոխատար են։ Նրանք երեխաներին խնայատուփ են նվիրում, իսկ բանարիները պահում են իրենց մոտ։ Օրինակը դեռևս վարակիչ չէ ու չի գիտենք, թե երբ կհասնի նաև Հայաստան, այնպես որ հասցրեք գնել ձեր խնայատուպն ու այն հոբի դարձրեք, և չեքել նկատի, թե այդքան անարժեք թվացող 100 դրամներից ինչ մեծ ունեցված կուտակեցիք։ Խնայեք, խնայեք, փողը լավ բաների համար։ Այո, այսօր դեկտեմբերի 12-ն է, դեռ կարող եք հասցնել հենց այսօրվանից։ Դա չի, ինչ ամենասը որ միջև նոր տարի, սաղ կծախսեն, ես գիտեմ։ Մինչև մյուս տարի հավաքեք։ Ռուսաստանում դեկտեմբերի 12-ը նշում են որպես սահմանադրության օր։ 1901 թվականի դեկտեմբերի 12-ին Մեծ Բրիտանիայում հիմնվեց Սեղանի Թենիսի ասոցիացիան եւ սկսվեց։ Ասոցիացիան ու սկսվեց։ Սկզբում այն համարվում էր զինվորականների խաղ, ազատ ժամանակ գտնվող բանակայինները գնդաթիու ռակետի փոխարեն օգտագործում էին սիգարի տուփեր, իսկ որպես գնդակ ծառայում էր ալկոհոլային որևէ ըմպելիքի շշի խցան, ասենք շամպայնի։ Տեսնում եք, տղաները ինչ հնարամիտ են եղել, այո։
1911 թվականի դեկտեմբերի 12-ին Դելին դարձել է Հնդկաստանի մայրաքաղաքը։ Շատ ուրախ եմ Դելի համար եւ բոլոր Հնդկաստանների համար, այո։ 1963 թվականին այսօր ես դարձա, ես հլը չէի ծնվել, մի տարի հետո եմ ծնվում ես։ Քենյան անկախացել էր Մեծ Բրիտանիայից։ 1936 թվականի նույն օրը Երևանում բացվել է Մոսկվա կինոթատրոնը, շնորհավորում եմ։ Պողոս Պետրոս եկեղեցու տեղը, որ քանդեցին տրակտերին կինո Մոսկվա սարքին, բա։ Դե ինչ։ Լիքի չեմ բան տեղին սարքում։ Ազակող սարքեի կելի։ Հույսն ենք, որ այսօրը կդառնա հիշարժան ձեզ համար, իսկ եթե չեք հասցրել ամբողջությամբ դիտել մեր հաղորդումը եւ հետաքրքիր տեղեկություններ բաց թողը, հոգչեն ներբեռնեք Arm TV-ից բջջային հավելվածը, ընտրեք ցանկացած հաղորդում, դիտեք սկզբից մինչև վերջ։ Arm TV-ից հավելվածի շնորհիվ հասանելի են նախորդ 3 օրվա բոլոր հաղորդումները։ Ուրեմն մի մտածեք, այո։ Ինչպես ասել են Իչեն, միշտ էլ կարելի աչք փակել տեսածի վրա, բայց անհնար է սիրտը փակել զգացածի առաջ։ Զգացեք լավ բան է։ Ինչ եղալած հարես, տեսուն ցավները տան, ապամանք հանդիպեք, ինչ չէ ինչ բան, հաջող։ Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածյան վճարի ակցիան կավարտվի։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։